Ողջույն սիրելի հետևորդներ, սիրելի տնային տնտեսուհիներ, այսօր պատրաստելու եմ սերուցքով և խտացրած կաթով կրեմ իմ հետևորդների խնդրանքով։ Ինչ է հարկավոր մեզ կրեմը պատրաստելու համար։ Մեզ հարկավոր է 500 գրամ սերուցք, յուղայնությունը որ լինի բարձր 33%-ից ավել։ Ես վերցրել եմ այսպիսի սերուցք, շատ հաջող է, 2 ճաշիկ թալ շաքարի փոշի և 7-8 ճաշիկ թալ խտացրած կաթ։ Սկսենք պատրաստել։ Մինչ կրեմը պատրաստելը հարկավոր է սերուցքը 3-4 ժամ դնել սառցակցի, որպեսզի լավ սառի, սառը վիճակում հարում ենք։ Հարկավոր է լավ հարել։ Կիսով չափարելուց հետո ավելացնում ենք 2 ճաշիկ թալ շաքարի փոշի։ Քանի որ սերուցքը այդքան էլ քաղցր չէ, շաքարի փոշին պարտադիր է։ Մի փոքր հարելուց հետո արդեն կիսով չափ պնդացել է, հարկավոր է լցնել խտացրած կաթը քթալ-քթալ և կրկին հարել։ Ավելացնում ենք ըստ ճաշակի, եթե քաղցրեք սիրում, ապա 7-8 քթալ, եթե ոչ, կարող եք 4-5 քթալ ավելացնել։ Ահա թանկագիններս, մեր կրեմը արդեն պատրաստ է, ես կադրից դուրս ավելացրեցի նաև 1 թեյի կթալ վանիլ, շատ լավ կրեմ ենք ստացել սերուցքային, այս կրեմով կարող եք պատրաստել տարբեր տորթեր և զարդարել, ձևավորել, ինչ ձեր սիրտը ցանկանում է։ Դե ինչ թանկագիններս, այսօր էլ այսպիսի համեղ և հետաքրքիր կրեմ, սիրով ձեզ համար, դուք նույնպես պատրաստեք, վայելեք, չմոռանաք բաժանորդագրվել և կիսվել ձեր ընկերների հետ։ Այսօր էլ այսքանը, ցտեսություն, մինչ նոր հանդիպում։